11 սերիալն էի նայում Սոս Ջանիբեկյանի, իրականում շատ հավանեցի։ Ու մի քանի կարևոր նկատառումներով կուզեմ կիսվել ձեզ հետ։ Առաջին կարևոր բանը՝ Սոսը չէր քննադատում այդ երեխաներին։ Այսինքն բանցի պետերը, նրանք բոլոր քննադատում էին։ Ներկայացնում են, եթե օրինակ հանցագործ է, նրանցից լավ բան մի սպասեք։ Միայն հանցագործություն կգործեն։ Բայց երբ որ Սոսը նրանց ընդունում տվեց, նույնիսկ նրանց վատ վերաբերմունքին լավ վերաբերմունք, աջակցող վերաբերմունք տվեց, նրանց վերաբերմունքը փոխվեց եւ նրանց աշխարհայացքը փոխվեց։ Այսինքն մեկ մեծի կարևոր մեծի դերը շատ կարևոր է երեխայի կյանքում եւ դեռասի կյանքում։ Եթե նրանք ունենան ապահով մեկին, ում կարող են վստահել, ում հետ կարող են կիսվել, ով հոգ կտանի իրենց անկախ իրենց դրսևորումներին, սա կարող է նպաստել այն բանին, որ երեխան դեպի լավ կողմը փոխվի։ Ապահով միջավայրումը միայն կարող է աճել մարդը։ Եթե այդ ապահով միջավայրը չկա, չի կարող մարդ աճել, քննադատ միջավայրի մեջ մարդը կորում է։ Ու երբ որ մարդուն վատ են վերաբերվում, ինքը սկսում է արդարացնել իր վատ դրսևորումները։ Օրինակ, եթե հանցագործից սպասում ես, որ մեկը հանցանքագործելու, նա դրանից հանցագործել կմնա։ Երբևէ տեսել եք, որ բանտը մարդուն փոխի։ Բանտը միայն խորացնում է այն ամեն ինչը, ինչ կա մարդու ներսում։ Այնպես որ սեր, ընդունում, ջերմություն, հոգատարություն չպիտակավորել, այս ամեն ինչն է, որ մարդուն օգնում է, թե երեխաներին, թե դեռահասներին։